Շնորհակալություն, հարգելի քաղաքացիներ։ Մի քանի շաբաթ առաջ ազգային ժողովի Իստերի դալիչին հարակից սրահում չեպազրույցի ժամանակ պարոն Մամիջանյանին լրագրողներից մեկը հարցապնդում է այսպիսի անում, ասում է, վերջերս Տոյվո Կլարը հայտարել էր, որ Փաշինյանը պարտավորություններ ունի։ Պնդումն այդ բացարձակ կեղծիք է, հիմնված բացառապես ադրբեջանական պրոպագանդայի վրա։ Ոչ, տարել է լրագրողը, պարոն Մամիջանյան, թույլ տվեք շարունակեմ։ Պնդումն այդ կեղծիք է և բացառապես ադրբեջանական տեքստերից է բխած, դրա մասին հայկական լրատվամիջոցները բավականին լավ հետաքննություն են արել, տեղադրել են տեքստի բնօրինակ անգլերենով, որում որ պարզերում է, որ պարոն Կլարը նման բան չի ասել։ Բայց փոխանակ այս կեղծիքը հերքելու, պարոն Մամիջանյանը լրագրողին ի պատասխան ասում է, վերջերս շատ միջնորդ երկրների ղեկավարներ, ու կամ ղեկավարների ներկայացուցիչներ են հայտարում, որ Փաշինյանը պարտավորություններ ունի։ Պարոն Մամիջանյանի այդ ճեպազրույցից և այդ պնդումից մեկ թե երկու օր հետո, հիմա կոնկրետ չեմ էլ հիշում, կարևոր էլ չի, բայց էլի շաբաթներ առաջ ու դրանից հետո, նույն տեղում ճեպազրույցով բազմաթիվ լրատվամիջոցների աչքի առաջ հորդորեցի պարոն Մամիջանյանին, որ նորից վերադառնա նույն տեղը, ինչ որ մի պահ երբ իրեն հարմար է, ու երբ որ ասում է, որ տարբեր վերջերս շատ միջնորդ երկրների ղեկավարներ և նրանց ներկայացուցիչներ են հայտնում, որ Փաշինյանն ունի պարտավորություններ, ներկայացնի առնվազն երեք, եթե ասել եք շատ, երեքին ստումա ընդունելի թիվա, երեք երկրի ղեկավար կամ ղեկավարի ներկայացուցիչ, որ հայտարել են այն մասին, թե Հայաստանի Հանրապետության վարչապետը պարտավորություններ ունի։ Դուք, պարոն Մամիջանյան, մինչ օրս չեք ներկայացրել այդ երեք երկրների ղեկավարների անունները կամ այդ ղեկավարների ներկայացուցիչների անունները։ Սա էլ հանկարծ չդառնա էլի այն բանակցային գործընթացի պատմությունը, որ պարբերաբար ասում եք, այ, մեր ժամանակ, մենք էլ էստեղից ասում ենք, հանրայնացրեք այդ բանակցային գործընթացները ձեր մասնակցած։ Հանրայնացրեք, ձեր չէ, որ Սերժ Սարգսյանը մի անգամ արդեն մի էջ հրապարակել է, ամեն անգամ ասում ենք և ասելու ենք, հանրայնացրեք, պարոն Մամիջանյան, մենք կաշկանդված ենք որպես իշխանություն, դուք հանրայնացրեք։ Ու եւ վերջում, պարոն Մամիջանյան, մի ուրիշ դրվագ էլ էլի ձեր հետ կապված, խնդրում եմ անձնավորված չընկալեք, բայց վերջերս նաև մի նմանատիպ էլի, իրականությունը մերժող հանգամանքով եք աչքի ընկել, այն մյուս կողմի սրահի մոտ լրագրողների հետ ճեպազրույցում հայտնեցիք, որ Մհեր Սահակյանը փախնող տղա չի։ Փաստերը և հատկապես վիդեոպաստերը հակառակը ապացուցեցին։ Շնորհակալություն։ Թադևոս Ավետիսյան։